Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգում առանձնահատուկ տեղ է զբաղեցնում Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների խորացումն ու զարգացումը որպես մեր երկրի անվտանգության, խաղաղության եւ կայուն զարգացման կարևոր ուղղություն։ ԱՄՆ փոխնախագահի առաջին պաշտոնական այցը Հայաստան, որը երեկ տեղի ունեցավ, պատմական եւ խորհրդանշական էր։ Այն հաստատեց մեր երկրների միջև ձևավորված ռազմավարական գործընկերության նոր որակական փուլը եւ միջազգային մակարդակով ընդգծեց Հայաստանի աճող դերակատարումը։ 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում կայացած խաղաղության գագաթնաժողովը կարևոր հանգրվան դարձավ, լուրջ խթան հաղորդելով Հայաստան-ԱՄՆ հարաբերություններին եւ միաժամանակ նոր հնարավորություններ ստեղծելով Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի առաջմղման համար։ Հայաստանը վերահաստատում է իր հանձնառությունը խաղաղության օրակարգին, հիմնված ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ միջազգային իրավունքի սկզբունքների վրա։ Այս համատեքստում կարևոր է նաև Միացյալ Նահանգների դերակատարումը տարածաշրջանային խաղաղության հաստատման գործում եւ մեր աջակցությունը ԱՄՆ խաղաղարար նախաձեռնություններին, այդ թվում Խաղաղության խորհրդի գործունեությանը։ Տարածաշրջանային հաղորդակցությունների բացումը եւ ապաշրջափակումը դիտարկվում է որպես Հարավային Կովկասում կայուն խաղաղության եւ տնտեսական զարգացման հիմնարար բաղադրիչ։ Միևնույն ժամանակ Հայաստան-ԱՄՆ համագործակցությունը դինամիկորեն զարգանում է բարձր տեխնոլոգիաների եւ արհեստական բանականության ոլորտում։ Կիսահաղորդիչների, տվյալների կենտրոնների եւ նորարարական նախագծերի շուրջ ձևավորվում է նոր տեխնոլոգիական համագործակցություն, որը նպաստում է Հայաստանի մրցունակության բարձրացմանը։ Էներգետիկ անվտանգության ուղղությամբ, այդ թվում խաղաղ նպատակներով միջուկային էներգիայի ոլորտում համագործակցությունը կարևոր դեր ունի Հայաստանի էներգետիկ համակարգի կայունության եւ ռեսուրսների բազմազանեցման գործում։ Պաշտպանական եւ ռազմական համագործակցության ընդլայնումը միջազգային գործընկերների հետ ուղղված է բացառապես Հայաստանի պաշտպանունակության ամրապնդմանը եւ տարածաշրջանային կայունությանը։ Այս ամենը եւս մեկ անգամ հաստատում է, որ Հայաստանը հետեւողականորեն ընտրում է խաղաղության, զարգացման եւ միջազգային պատասխանատու գործընկերության ուղին։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։